Մարդասիրական քայլեր կատարելը Արցախի Հանրապետության ոստիկանության յուրաքանչյուր ծառայողի բնավորության հատուկ գիծ է։ Ծառայության բերումով շփվելով բնակչության հետ, լինելով նրանց կողքին, կիսելով նրանց հոգսերը, շատ ավելի ճիշտ կարելի է կազմակերպել ծառայության ընթացքը։ Արդյունքում քաղաքացին զգում է, որ ոստիկանը նրա կողքին է ու նրանցից մեկը, ով միշտ պատրաստ է օգնության հասնել անմիջապես։ Իսկ տարեց եւ մեծահասակ մարդուն ուշադրության կենտրոնում պահել, ավելին նրա 1 օրը գեղեցիկ կազմակերպելու, նրան իր հոգսերից կտրելու եւ Արցախ աշխարհին նրա անվտանգության եւ զինվորի համար աղոթք առաստված հնչեցնելն աստվածահաճո գործ է։